ստորագրված է այդ փաստաթուղթը խմբակցության բոլոր 5 անդամների կողմից։ Երեք երբ դիմել էր հակխմբակցությունը մեր խմբակցությանը, եղել են երկու падգամավոր ընդմիշման, երկուսն էլ ստորագրել են, այսինքն մենք տեղում չենք եղել։ Հետո ինձ զանգեց պարոն Մանուկյանը, մենք զրուցեցինք, դե ասի առավոտյան 11-ի կողմերը, երբ նիստը սկսվում է, եւ առավոտյան 11-ին ոնց որ պայմանավորվել ենք մնացյալ մեր խմբակցության անդամները ստորագրեցին։ Այս պահի դրությամբ մեր 5 падգամավորները ստորագրել են։ Իսկ ձեր կարծիքով կհավաքվեն անհրաժեշտ քանակությամբ ստորագրավակներ, որպեսզի դիմեն ՍԴ։ Ճիշտ ասած, դուք գիտեք, որ 27 ստորագրություն է պետք, երբ մենք ստորագրեցինք, արդեն իսկ 15 падգամավոր ստորագրել էին։ Հիմա ես չեմ կարող ասել։ Հակխմբակցությունը, որ նախ ձեռնել է այս ստորագրահավաքը, ինքը դիմի բոլոր կողմերին եւ ըստ էության ավելի մանրամասը, քանի որ իրենց նախաձեռնությունն է, իրենք կանրադառնան եւ կասեն։ Ձեր կարծիքով կհավաքվի, չի հավաքվի, ես չեմ կարող ասել։ Իսկ ձեր կարծիքով կա անհրաժեշտություն համանդրական դատարանում վիճարկելու հանրակրվեի արդյունքները։ Ինչ այսօրվա դրությամբ բազմաթիվ խախտումների մասին խոսել են եւ իրավապահ մարմինները, մասնավորապես դուք գիտեք, որ օրերս այդ հարցին անդրադարձավ եւ ոստիկանության համապատասխան իրավաբանական վարչության պետը նշվեց, կան բազմաթիվ ահազանգեր, կան դեպքեր, որ մարդիկ արդեն իսկ քրեական գործեր են հանդուցվել նյակ դեպքեր, այսինքն բազմաթիվ են եւ կարծում եմ, որ համանդրական դատարանն էլ հենց այն կառույցն է, որտեղ որ ավելի մանրամասը քննության կառնվի, որովհետեւ ավելի շատ ժամանակ կտրամադրի այն փողոքները, որոնք որ կային, եւ բոլորս գիտենք, որ տարբեր տեղերում եղել են ընդրախախտումներ, ընդրակեղձիկներ, եւ համանդրական դատարանը ինքն է այն մարմինը, որը որոշում է կայացնելու, թե այդ ամեն ինչը համակարգային բնույթ է կրել, եական ազդեցություն է ունեցել, թե ոչ։ Մի խոսքով, այսինքն ինձ թվում է, որ համանդրական դատարանում քննելը ավելի լիարժեք եւ սպառիչ պատասխան կդա այս հարցին։ Դուք կողմ չեք համանդրական փոփոխություններին եւ դեմ եք վիարկել ազգային ժողովին այդ նախագծին։ Ինչի չպայքարեցիք ավելի նկատելի դրսում հանրավակներով, միտինգներով եւ ինչի հիմա չեք փորձում պայքարեք։ Բոլորն են տեսել եւ ես հիմա հստակ շիդակ նայելով մեր ժողովրդի աչքերի մեջ պաշճագատ ասում եմ, օրինաց երկիր կուսակցության, մեր վստահված անձանց եւ հանձնաժողովի անդամների շնորհիվ էր, որ համառորեն մենք պայքարեցինք եւ մենք կարողացանք բոլոր տեղամասերում ապահովել մեր հանձնաժողովի անդամներին եւ վստահված անձանց, ովքեր իրենց արտարացրին եւ օգտվելով առիթից շնորհակալություն եմ հայտնում։ Մենք պայքարել ենք եւ նախընտրական փուլում եւ ընդրության ժամանակ, երբ ինչ դեպքեր եղել է, մենք ահազանգել ենք, մենք բարձրաձայնել ենք եւ որտեղ հիմնականում ելեմ կրկնում արցանագրվել է, հիմնականում նոր ընդրությանը հիմնականում անցել է առանց որևէ կեղծիկ, եւ տեղեր ունենք, որ մոտ 3 հարաբերակցությամբ, ոչը մասնավորապես Գյումրիում, ես Շիրակի մարզում եմ եղել հիմնականում, մասնավորապես Գյումրիում շրջել եմ բոլոր տեղամասերում, եւ այդ տեղամասերում այո, իշնորիվ նաեւ մեր հանձնաժողովի անդամին, եւ դրանք մեր գործընկերներն է գիտեն, եւ այդպես ասած ոչի ճակատը լավ գիտե, թե ինչ պայքար եմ եղել օրինաց երկիրը։ Ակվեի արդյունքները ձեզ համար ընդունելի են։ Գիտեք ինչ, այսօրվա դրությամբ մենք հիմա քննարկման փուլում, քանի որ համանդրական դատարան են դիմելու, մենք քննարկենք համանդրական դատարան հիմնական, վերջնական, ասում է, եզրակացությունը տալուց հետո մենք քննարկենք եւ այդ մասին վերջնական կհայտնենք։ Իսկ դեմ դիմությանը չհաջողվի համանդրական դատարանը։ Մի հատ հասկանանք այս process-ը, որովհետեւ բազմաթիվ են եւ վերջնական արդյունքները իմ պատկերացումներով կլինի գործընթացի ավարտից, գործընթացը շարունակվում է։ Ինչի՞ չեք պայքարում հիմա ընտրակեղծիկների դեմ, կամ ինչի՞ չեք պայքարում, որպեսզի չեղյալ ճանաչեն հանրակրվեի արդյունքները, քանի որ կեղծիկներ են։ Մենք միշտ պայքարել ենք եւ սա պայքարի մի ձև էր, որ մենք աջակցեցինք մեր գործընկերներին եւ տարբերություն չենք տեսնում այն փաստերը, որոնք մեր տնօրինության տակ եղել է, մենք համագործակցել եւ տվել ենք եւ ելիքը փոխանցենք, եւ այսօրվա դրությամբ սա էլ էր պայքար, որ մեր խմբակցությունը այդ դիրքորոշումը ցուցաբերեց եւ ստորագրեց այդ փաստաթղթը։ Չհաջողվի ընդդիմության համանդրական դատարան դիմել։ Ես չեմ ուզում, եթե աբայով խոսենք, մինչեւ 18 տասարեր եդեվում չի երկու օր է մնացել։